Ողջույն սիրելի հայրենակիցներ, եթերում Նանտապանն է։ Եվ այժմ մենք զրուցելու ենք Հայաքվե ազգային քաղաքացիական միավորման համակարգող պարոն Ավետիք Չալաբյանի հետ։ Ողջույն եմ, պարոն Չալաբյան, շատ շնորհակալ եմ, որ ընդունել եք հրավերը, արձագանքել եք իմ հրավերին։ Այո, մենք սիրելի բարեկամներ շարունակում ենք ներկայացնել եւ ծանոթացնել ձեզ առաջիկա ազգային ժողովի ընտրություններին մասնակցության հայտ ներկայացրած քաղաքական ուժերի ծրագրերը։ Պարոն Չալաբյան, ձեր քաղաքական ուժը եւս մասնակցելու է ընտրությունների, ճիշտ եմ ես հասկանում։ Որպեսզի ձեր հարցին ճշգրիտ պատասխանեմ, ասեմ հետևելը, հա, որ մենք դասական իմաստով քաղաքական ուժ չենք, դուք երբ որ կարդում եք մեր մասին ներկայացրեցիք որպես ազգային քաղաքացիական միավորում, եւ մենք որպես այդպեսին էլ ձևավորվել ենք որպես ազգային քաղաքացիական միավորում, այսինքն մենք ինչ որ իմաստով հանրային շարժում ենք, բայց մենք որոշել ենք այո առնվազն այս ընտրությունների համատեքստում հաշվի առնելով այս ընտրությունների կարևորությունը նախ ներկայացնել մեր քաղաքական ծրագիրը, որը մենք արդեն ներկայացրել ենք մոտավորապես 1 ամիս առաջ եւ ամենայն հավանականությամբ այո նաեւ կմասնակցենք ընտրություններին։ Մյուս կողմից հաշվի առնելով որ սա ընտրություններին մասնակցության մեր առաջին փորձն է, մենք ի սկզբանե հակված ենք եղել, որ ընտրություններին մասնակցելու ենք ոչ թե առանձին, այլ դաշնակցելով մեզ գաղափարապես մոտ այլ ուժերի հետ։ Եվ հիմա գտնվում ենք այդպիսի բանակցությունների գործընթացում, միշտ ասեմ ձեզ, որ ընտրական հայտը ֆորմալ իմաստով կենտրոնական ընտրական հանձնաժողովի ներկայացնելու ժամկետը ապրիլի 13-ից ապրիլի 23-ն է, այսինքն սրանից մոտավորապես 3 շաբաթ անց, մինչև այդ դեռ որոշակի ժամանակ ունենք, որպեսզի կարողանանք այդ բանակցությունների արդյունքում ձևավորենք այո այնպիսի կոալիցիա, որը մեր տեսանկյունից կկարողանա իսկապես ուժեղ, շատ հիմնավոր հայտ ներկայացնի առաջիկա ընտրություններին։ Գիտեք, էլի տեխնիկական հարց պետք է տամ, որքան գիտենք բոլորս, պետք է կուսակցությամբ մասնակցել, կուսակցություններն են մասնակցում ընտրությունների։ Դուք կուսակցություն եք բացելու, թե եթե ասում եք կոալիցիա, ինչ որ կուսակցությանն եք միանալու, թե դաշինքով եք գնալու։ Ձեզ ասեմ միանգամից այս հարցի պատասխանը եւս մի քիչ տեխնիկական բնույթ ունի, նախ մեր միավորման շրջանակներում մշտապես կուսակցություն գործել է։ Այո։ Պարզապես 5165 ազգային պահպանողական կուսակցությունը։ Պարզապես որի իդեպ Կանտոնյանը կուսակցության անդամ չի եղել, բայց ինքը երբ որ կուսակցությունը 2021 թվականին մասնակցել ընտրություններին, եղել է կուսակցության ցուցակի առաջի համար, հա։ Եվ այո, կուսակցությունը այո ասոցացվում է իր հետ։ Թեև Տիկին Տոնյանը ժամանակավորապես հեռացել է քաղաքականությունից, բայց նաև ձեզ ասեմ, որ այդ կուսակցությունը 2022 թվականին իր գործունեությունը կասեցրել է։ Պայմանավորված նրանով, որ ըստ կուսակցության ղեկավարների եւ նաեւ մեր դիրքորոշման փողոցային պայքարը ավելի շատ ազգային ազատագրական բնույթ ուներ, քան զուտ քաղաքական։ Դրա համար գործունեությունը կասեցված է եղել։ Հիմա մենք գործունեությունը վերաակտիվացրել ենք, նոր համագումար ենք անցկացրել, անվանափոխել ենք կուսակցությունը, որը սպասում է գրանցման, կուսակցությունը կկոչվի հայկական քվե, այսուհետև, քանի որ բոլոր դեպքերում վերջի 3 տարիների ընթացքում մենք գործել ենք Հայաքվե։ Անվանման ներքո եւ կուսակցությունը կկոչվի հայկական քվե։ Բայց նաև ձեզ ասեմ հետևելը, որ դա տարբերակներից մեկն է ընդամենը ընտրություններին մասնակցելու, մենք դիտարկում ենք որպես առավել հավանական տարբերակ, ինչպես ես արդեն ասացի, կոալիցիոն տարբերակով ընտրություններին մասնակցելու, այստեղ տեսեք ինչու՞մ է խնդիրը։ Գործող օրենսդրությամբ կուսակցության համար ընտրական շեմը 4% է, իսկ դաշինքների համար ընտրական շեմը դառնում է 8%, որը անտրամաբանական է, որովհետև նախկինում այդ թվերը 5 եւ 7 էին, ենթադրաբար օրենսդրական փոփոխությունները պետք է բերեն նրան, որ դառնար 4 եւ 6, բայց փոխարեն դարձել է 4 եւ 8։ Այսինքն ընտրական շեմը արհեստականորեն բարձրացել է, դրա համար մենք կգնանք ընտրական դաշինքով, թե մենք կգնանք մեկ կուսակցության ցուցակով, դա տեխնիկական խնդիր է, որը եւս կլուծվի։ Պարզապես որպեսզի մեզ դիտողները էլի տեղեկանան, դաշինք ասելով կամ բանակցություններ երբ որ դուք վարում եք, երևի թե միասնության թևերի մասին է խոսքը, որի հետ դուք հուշագիր եք ստորագրել։ Տեսեք, առաջին հերթին, բայց ոչ միայն, որպես համատաբար մեծ կառույց միասնության թևերն է, որի մեջ ունենք հուշագիր ստորագրած։ Արման Թաթոյանի ղեկավարած։ Այո, Արման Թաթոյանի ղեկավարած քաղաքական նախաձեռնությունը, բայց դրան զուգահեռ կան ավելի փոքր կառույցներ, որոնք եթե մենք բոլորովս կարողանանք իրար հետ պայմանավորենք, եւս ամենայն հավանականությամբ կմիանան ընդհանուր կոալիցիա։ Այսինքն թեժ բանակցությունների պահ է հիմա կողմնորոշվելու, դիրքավորվելու, հաշվի առնելով այդ 4%-ը, չարաբաստիկ 8%-ը, որը ես ասեմ, այո, ինչ որ իմաստով սատանան դետալների մեջ է այդ բանակցություններում, որովհետեւ գաղափարական իմաստով
մեր ներդաշնակությունը ավելի բարձր, նույնական չենք, բայց բավական մեծ քանակությամբ հարցերով մենք մոտ դիրքորոշումներ ունենք, օրինակ շատ կարևոր է մեր տեսանկյունից, որ եւ միասնության թվերը եւ մենք շատ հստակ կենտրոնացած ենք Արցախի վերադարձի իրավունքի վրա։ Եվ դա այն կարևոր գաղափարներից մեկն է, որ ասել է Արցախի վերադարձի ձևակերպումը Արցախի վերադարձի իրավունքի վրա։ Եվ դա այն կետերից մեկն է, որը մեզ բնականաբար միավորում է, մենք համարում ենք, որ մեր արցախցի հայրենակիցները բնականաբար ունեն միջազգայինորեն ամրագրված վերադառնալու արժանապատիվ եւ անվտանգ կյանքով ապրելու իրավունք եւ հետամուտ ենք լինելու այդ իրավունքի իրացմանը։ Բայց ինչպես արդեցի, բանակցությունները հաճախ ոչ միայն գաղափարական հարցերի շուրջ են, այլև տեխնիկական հարցերի շուրջ է, հիմա դրանք ավելի շատ տեխնիկական հարցերի շուրջ են, հուսով որ կհաղթահարենք եւ կկարողանանք միասնական ճակատով ներկայանալ։ Շնորհակալություն, արդեն սկսենք ծրագրի հետ կապված հարցերի բարձաբանումները։ Հայակվեն մի քանի օր առաջ ներկայացրեց ազգային անվտանգության ռազմավարության իր հայեցակարգը։ Այո։ Ես ճիշտ եմ հասկացել եւ այսօր ես հիմա խնդրելու եմ, որպեսզի դուք որոշ դրույթներ բարձաբանեք։ Նախ ձեր հարցազրույցներից մեկում պարզ է, որ պատրաստվելուց լսել եմ ձեզ, ձեր բարձաբանումներն եմ լսել, դուք ասում եք մարդիկ պետք է իմանան, նախ նախապատմությունը ներկայացրեցիք, կխնդրեմ այսօր եւս ներկայացրեք, թե ինչու դուք սկսեցիք հենց ազգային անվտանգության ռազմավարության հայեցակարգի մշակումից, երկրորդը դուք ասում եք մարդիկ չգիտեն որն է Հայաստանի հիմնական սպառնալիքը, որտեղից է այն գալիս, որն է այս սպառնալիքի բնույթը եւ այսպես։ Ինչու սկսեցիք հենց այստեղից ազգային անվտանգության ռազմավարության հայեցակարգի մշակումից եւ մնացած իմ պատրաստած։ Տեսեք, նախ իսկապես նախապատմության մասին միակ փաստաթուղթը ազգային անվտանգության ռազմավարության, որը պաշտոնական բնույթ ունի եւ հաստատված է նախագահի հրամանագրով, ընդունված է դեռևս 2007 թվականին։ Դրանից հետո 2020 թվականին նոր փաստաթուղթ է մշակվել, որը իդեպ ընդունվել է ազգային անվտանգության խորհրդի կողմից, բայց պաշտոնական հաստատում չի ստացել կառավարության որոշմամբ։ Եվ հիշեցնեմ, որ մեր նախորդ սահմանադրությամբ դա պետք է պաշտոնական հաստատում ստանար նախագահի հրամանագրով, իսկ հիմա փաստորեն, քանի որ մենք ունենք խորհրդարանական սահմանադրություն, կառավարության որոշում է պետք, որը որպես այդպեսին չի ընդունվել։ Ուստի այդ փաստաթղթի նույնիսկ կարգավիճակը մեր համար մինչև վերջ պարզ չի, մենք նույնիսկ խնդրենք մեր գործընկերներին, որ դիմեն հարցումով ազգային անվտանգության խորհրդի քարտուղարությանը, որպեսզի հասկանան այդ փաստաթղթի կարգավիճակը։ Բոլոր դեպքերում անկախ նրա պաշտոնական կարգավիճակից այդ փաստաթուղթը չի գործում, դա ակնհայտ է, որովհետև բավական է այդ փաստաթուղթը ներբեռնել եւ կարդալ, հասկանալու համար, որ 2020 թվականի հուլիսին ընդունված փաստաթուղթը պարզապես նոր ստատուս քոյի եւ տարածաշրջանային իրողությունների պայմաններում խիստ հնացել է այն ժամանակ, երբ որ այդ փաստաթուղթը կընդունվում էր, կար Արցախի հանրապետությունը իմանա բռնազավթված է, Արցախի բնակչությունը տեղահանված է, Ադրբեջանը գտնվում է Հայաստանի սուվերեն տարածքում, շարունակում է սպառնել Հայաստանին նոր պատերազմով եւ այլն, այսինքն լրիվ իրողությունները փոխվել են եւ այն փաստաթուղթը, որը հիմա պետք է ընդունվի, որպես ազգային անվտանգության ռազմավարություն, պետք է հաշվի առնի այդ նոր իրողությունները, իդեպ ոչ միայն մեր եւ Ադրբեջանի հարաբերություններում, ընդհանուր տարածաշրջանային ամբողջ համատեքստը ծայրահեղ մեծ փոփոխություններ ա կրել։ Ռուսաստանը եւ Ուկրաինան են պատերազմի մեջ, Միացյալ Նահանգները մի կողմից եւ Իսրայելը Իրանի հետ են պատերազմի մեջ, երեք այդ պատերազմի մեջ ըստ էության սկսեց ներկայացվել Իրաքը եւ այլն, այսինքն մենք լրիվ նոր իրողությունների պայմաններում ենք գործում եւ այդ իրողությունները պետք է հաշվի առնվեն։ Հիմա երբ որ դուք ասում եք, որ մարդիկ չգիտեն որն է սպառնալիքը, մարդիկ գիտեն որն է սպառնալիքը, ցանկացած հարցում ցույց է տալիս, որ Հայաստանի Հանրապետության բնակչության ճնշող մեծամասնությունը Ադրբեջանն է համարում համար 1 սպառնալիք, Թուրքիային համար 2 սպառնալիք եւ շատ մեծ դիստանցիայով հետո գալիս է ենթադրենք Ռուսաստանի Դաշնությունը։ Խնդիրն է, որ մեր իշխանությունները չգիտեն որն է իրենց հիմնական սպառնալիքը։ Իրենք փորձում են մի կողմից մինչև վերջերս ներկայացնել, որ Ադրբեջանի հետ ունեն խաղաղության պայմանագիր, խաղաղության դարաշրջան եւ այլն, մեկ էլ հետո գալիս է վարչախմբի պարագլուխը, ասում է, եթե դուք մեզ չվերընտրեք, սեպտեմբերին պատերազմ կսկսի։ Ուզում ես ասես մի հատ կոնկրետացեք էլի խաղաղությունն է, թե պատերազմը ինչ եք հեքիաթներ պատմում։ Եվ իդեպ ես ասում եմ, դրան զուգահեռ հարևան պետության բռնապետը նաև հայտարարում է, որ կարող է 6 ամսից պատերազմ սկսենք։ Ինքն էլ հայտարարում։ Ինքը եւ այս մեր պարագլուխը միաժամանակ երկուսով սինխրոն սկսում են ահաբեկել հայ ժողովրդին։ Եվ մենք օրինակ կարծում ենք, որ այո, այդ սպառնալիքը շատ իրական է։ Շատ իրական է, մեր հիմնական սպառնալիքը գալիս է Ադրբեջանից, ուստի ազգային անվտանգության ռազմավարությունը առաջին հերթին պետք է արտացոլի իրական սպառնալիքի իրական աղբյուրը
Ինչի որովհետև դու կառուցում ես անվտանգ համակարգը, որովհետև նա դիմագրավի իրական սպառնալիքին, ոչ թե վերացական սպառնալիքների։ Հիմա դրան զուգահեռ պետք է հասկանալ նաև, որ այդ 6 տարիների ընթացքում, որոնք անցել են նախորդ ռազմավարության ընդունումից հետո, մենք ունենք իսկապես տարածաշրջանային շատ եւ շատ լուրջ լարվածության աճ, շատ եւ շատ։ Մենք այն ժամանակ ունենք տարածաշրջան, որ չասեմ լրիվ խաղաղ էր, որտեղ օրինակ Սիրիայում քաղաքացիական պատերազմ էր ընթանում նույնիսկ այն ժամանակ, բայց պատերազմի այն մասշտաբը, որ մենք հիմա տեսնում ենք Ուկրաինայի եւ Ռուսաստանի միջև կամ առավել եւս Իրանի եւ Միացյալ Նահանգների ու Իսրայելի միջև, հասկանալի է, որ լուրջ վտանգներ են ներկայացնում Հայաստանի Հանրապետության համար։ Այդ պատերազմի ալիքը մեզ կարող է ծածկի վայրկյանական։ Ասենք, օրինակ պատկերացրեք, ենթադրենք Թուրքիան էլ է ներկայացվում այդ պատերազմի մեջ, որ չի կարելի չէ բացառել։ Եվ որոշվում է, որ այդ պատերազմը, ասենք, օրինակ պետք է տեղափոխի նաև Հայաստանի Հանրապետության տարածք։ Կամ օրինակ, վերացական է մի քիչ ասում, բայց անիրական չի, հա։ Մի հատ պահ կար, որ կտրուկ սրվել էր վիճակը Ադրբեջանի եւ Իրանի միջև, հիշում եք, երբ որ Նախիջևանի օդանավակայանի վրա անօթաչու թռչող սարքեր ընկել։ Հիմա պատկերացրեք, որ դա բերեր ռազմական բախման։ Իրանը մտներ Ադրբեջանի տարածք, Թուրքիան մտներ որոշեր, որ պետք է մտնի իր դաշնակցին պաշտպանի, մտներ դա աներ Հայաստանի տարածքով եւ այլն։ Անհավանական չէ սա ամեն ինչ։ Եթե սրանից մի 2 տարի առաջ դրա մասին նույնիսկ պատկերացնել դժվար, հիմա շատ իրատեսական է։ Դժվար է պատկերացնել, չէ՞ որ ենթադրենք Իրանը կսկսի առաջին հերթին հարվածներ հասցնել Արաբական Միացյալ Էմիրություններին, որը իր երրորդ ամենամեծ առևտրային գործընկերն է, որի միջոցով գնում են իր բազմաթիվ ֆինանսատնտեսական շահեր, բայց սկսեց հարվածներ հասցնել։ Ասեմ ձեզ օրինակ, որ Իրանը Միացյալ Էմիրություններին ավելի մեծ թվով հարվածներ է հասցրել հրթիռային, քան Պարսից ծոցի մնացած բոլոր պետություններին միասին վերցած։ Զարմանալի է, չէ՞, բայց փաստ է, ինչի, որովհետև Միացյալ Էմիրությունները ոչ միայն Իրանի մեծ գործընկերն է, այլև Արևմուտքի մեծ գործընկերն է։ Եվ նա խփում է արևմտյան շահերին։ Կամ այսօր ես գալիս եմ ձեր մոտ կարդում եմ առավոտյան նորությունների տեղեկագիրը եւ լուրջ խոսակցություններ կա, որ Իրաքը կարող է նորից հարձակվի եւ գրավի Քուվեյթը։ Հիշում եք ժամանակին դեռ Սադամ Հուսեյնն էր դա արել, չէ՞։ Ինչի, որովհետև ամերիկյան զորքերը հեռանում են Իրաքից։ Տարածություն 2 օր առաջ Էրբիլից դուրս են եկել ամերիկյան զորքերը, տեղափոխվել են Հորդանան, որտեղ վախենում են, որ այլևս իրենց համար անվտանգ չի, իրենք կարող են թիրախավորվել։ Ու պատկերացնում եք, ասենք Իրաքը գրավի Քուվեյթը, Թուրքիան ներկայացվեց պատերազմի մեջ։ Սա շատ լուրջ վտանգ է, շատ լուրջ վտանգ է, եթե մենք ազգային անվտանգության հայեցակարգ երբ որ սկսեցինք մշակել անցյալ տարի, մենք այս վտանգը սկսել ենք կանխազգում ենք, ինքը հենց այդպես էլ գրած է, որ Իրանի եւ Ամերիկայի Միացյալ Նահանգների միջևս սառը հակամարտություն ամեն պահի կարող է պայթի, մենք միջև ներկայացեցինք, ինքը պայթեց։ Բայց մենք դրա վտանգը տեսնում ենք դեռևս 1 տարի առաջ։ Դուք հիշեցրեցիք այդ Փաշինյանի ձևակերպումները, որ եթե ինձ չընտրեք սեպտեմբերին պատերազմ կարող է լինել։ Այսինքն ստացվում է այնպես, որ ներկայումս մեր անվտանգությունը կախված է մեկ անձից պայմանավորված է եւ խաղաղությունը պայմանավորված է մեկ անձով։ Մենք ես չվերեմ համեմատություն իհարկե չենք համեմատվում Իրանի հետ, բայց նույն Իրանի հետ համեմատություններով եղեք, ցույց է տալիս, որ այնտեղ անձերը փոխվում են, ճիշտ է, ծանր պայմաններում իրենց անում են եւ ոչնչացնում են, բայց Իրանը շարունակում է մնալ դիմակայուն։ Իսկ այստեղ ստացվում է մեկ անձով է պայմանավորված Հայաստանի խաղաղությունը, այո։ Երբ որ Փաշինյանը խոսում է իրեն ընտրելու մասին, նա նկատի չունի միայն իր անձը, նա նկատի ունի իր կողմից իրականացվող քաղաքական կուրսը։ Ադրբեջանին շարունակական զիջումներ անելու քաղաքական կուրսը։ Եկեք հիշենք, նա վերջերս ինչ է սկսել խոսալ, որ մենք պետք է անպայման փոխենք մեր սահմանադրությունը եւ մեջից անենք անկախության հռչակագիրը, որտեղ անկախության հռչակագիրը իր մեջ կոնֆլիկտ է պարունակում։ Սա Ադրբեջանի հերթական պահանջն է, որը Փաշինյանը միանգամից ձեռքերը բարձրացնում է, պատրաստ ալնում զիջել, հա։ Այն դեպքում, երբ որ մեր անկախության հռչակագիրը ներառում է մեր պետության անձնագիրն է, կոնցենզիան վկայականն է, ինչպես կուզեք։ Եվ մեր ինքնության առանցքային ըստեյության, առանցքային բաղադրիչներից մեկն է։ Մենք եկել ենք այն համոզման, որ Փաշինյանը պատրաստ է մեր ինքնության ցանկացած բաղադրիչ։ Դա կլինի այս ֆոնի Արարատ լեռը, թե կլինի Մեսրոպ Մաշտոցը, թե կլինեն հայոց գրերը, թե կլինի հայ առաքելական Սուրբ եկեղեցին, թե մեր անկախության հռչակագիրը, նա պատրաստ է դրանցից ցանկացածը զոհաբերի իր եւ իր վարչախմբի իշխանությունը երկարաձգելու ցանկացածը։ Եվ այսինքն խոսքը գնում է ոչ թե իր անձի մասին, այլ իր վարչախմբի եւ իր կողմից իրականացվող քաղաքական կուրսի։ Այսինքն վերաձևակերպեմ։ Իհարկե մեկ անձը մենք դրեցինք մի կողմ, դուք ասում եք ոչ թե այդպես, կարելի այլ ձևով ձևակերպեմ։ Իմ հարցս հետեւյալն է. ինչից է, ինչով է պայմանավորված Հայաստանի կամ ինչից է կախված, ինչի վրա պետք է խարսխվի Հայաստանի անվտանգությունը։ Դուք հիմա ասում եք զիջումներով է պայմանավորված, հրաժարվելով է պայմանավորված մեր իրողություններից, այո, այսինքն զիջումներով է պայմանավորված խաղաղությունը ըստ Նիկոլ Փաշինյանի։ Այո, իհարկե։
իհարկե։ Ըստ մենք դեռ Նիկոլ Փաշինյանի ներկայացրած անվտանգության այսպես տրամաբանությունն ենք փորձում հասկանալ։ Իր անվտանգության որպեսզի հետո ձերը այո, տեսնենք։ իր ներկայացած անվտանգության տրամաբանությունը հետևյալն է, որ Թուրքիան եւ Ադրբեջանը ունեն մեծ ցանկ մեզանից պահանջող զիջումների եւ մենք այդ ցանկը հերթով պետքա բավարարենք, հերթով բոլորը։ Այդ ցանկի մի մասն է բավարարված հիմա, օրինակ Արցախը հանձնված Ադրբեջանին, իրանք էլ այս քանի օր այդ խմբակի անդամները անդադ փոխարում են, որ Արցախ գոյություն չունի, Ղարաբաղ Ադրբեջանը եւ այլն, չէ՞, լսել եք այդ բարբաջանքը դրանց, բայց իրականում զիջումների ցուցակը չի վերջանում դրանով։ Զիջումների ցուցակը մեծ հաշվով կվերջանա այն ժամանակ, երբ որ այստեղ այլևս հայկական պետություն չի լինի։ Այդ ամենավերջի զիջումը, հայեր թողեք հեռացեք ստեղից, որպեսզի մենք գլխացավանք այլևս ձեր հետ կապված չունենանք։ Բայց միջենք էլ բազմաթիվ զիջումներ կա, Սևան Ալիչը տվեք մեզ, Սյունիքով մեզ տվեք Միչանսկ, 300,000 ադրբեջանցիներ պետք է գան Հայաստանում ապրեն։ Եվ այլն, այսինքն ցուցակը շատ երկար է, որի տրամաբանություն ունենա, որ հայկական պետությունը պետք է կազմաքանդվի եւ վերանա աշխարհի քարտեզից։ Դա իրենց նպատակն է։ Դա է անվտանգության պայմանը, հա։ Դա տեսեք ախր Ալիև ինչ ասում, ասում է հայկական պետություն որպես այդպեսին գոյություն չպետք է ունենար։ Նա ստեղծված է մեր հողերի վրա, արհեստականորեն։ Դա է իրենց պնդումը։ Եւ եթե որևէ մեկ այդ պնդումը չի լսել, թող գնա լսի։ Իրականության հետ առերեսվի եւ որևէ մեկը եթե գնալու է ընտրությունին Փաշինյանին օգտին քվեարկի, պետք է հիշի նա քվեարկելու է հայկական պետության աստիճանական կազմակերպման օգտին։ Աստիճանական Հիմա եկանք ձեր մշակած ռազմավարության, անվտանգության ռազմավարության հայեցակարգին։ Ձեր հայեցակարգի տրամաբանությունը, անվտանգության։ Մեր հայեցակարգի տրամաբանությունը հետևյալն է, որ հայկական պետությունը պետք է հարատևի, ոչ թե պարզապես գոյատևի, հարատևի, ամրանա, զարգանա, կարողանա պաշտպանել իրեն։ Եվ դա անիրատեսական չի։ Դա դժվար է լինելու, դա ուժերի լուրջ մոբիլիզացիա պահանջելու, բնականաբար, եւ դա պահանջելու է, որպեսզի մենք հայերս, ովքեր ցանկանում ենք այս տարածքում մեր պատմական հայրենիքում ապրել, ոչ թե Վորոնեժում կամ Գլենդելում կամ ենթադրենք Ռիո դե Ժանեյրոում, այլ մեր պատմական հայրենիքում, որտեղ հիշենք մեր ժողովրդի 70%-ը պատմական հայրենիքից դուրս է ցավով ապրում։ Բայց այն մյուս 30%-ը, որը գիտակից ընտրություն է կատարել ապրելու իր պատմական հայրենիքում, նա պետք է պայքարի դրա համար։ Այդ իրավունքի համար պետք է պայքարի, մեր տրամաբանությունը դա է։ Եվ պայքարի ճանապարհները շատ կոնկրետ են։ Մենք նշել ենք մի շարք նպատակներ, որոնք պետք է իրականացնել, որպեսզի դու կարողանաս քո պետության դիմակայունությունը բարձրացնես։ Դրա մեջ եւ դիվանագիտական ալյանսներն են, դրա մեջ եւ պաշտպանական համակարգն է, դրա մեջ եւ ասիմետրիկ հարված հասցնելու զսպման միջոցներն են, դրա մեջ կրթական համակարգն է, դրա մեջ հանրային ներդաշնակությունն է, դրա մեջ սփյուռքի հետ կապերն են եւ այլն, այսինքն դրա մեջ իմիջիալից որը շատ կարեւոր է, պետական համակարգի ճկունությունն է, որպեսզի նա կարողանա շատ արագ վերակառուցվել ռազմական պայմաններում գործելու։ Օրինակ տեսեք շատ հետաքրքիր է, չէ՞, դուք Իրանի օրինակը բերեցիք։ Իրանը ինչ որ իմաստով եզակի ընդունակություն ցուցաբերեց։ Բոլորին թվում է, որ Իրանը բռնապետություն է, չէ՞։ Բռնապետությունը բռնապետ է ենթադրում։ Իսկ Իրանը իրականում շատ ավելի բարդ բազմաշերտ համակարգ է։ Մենք տեսանք ինչպես մեր աչքի առաջ սպանվեց Իրանի գերագույն հոգևոր առաջնորդը, ինչպես սպանվեց նրա գլխավոր անվտանգության խորհրդականը Ալի Լարիջանին, հա, սպանվեցին ռազմական ուժերի հիմնական ղեկավարները, անվտանգության մի շարք բարձր պաշտոնյաներ եւ բոլորը փոխարինվեցին։ Բոլորը, որտեղ ինքը համակարգը անընդհատ իրան վերարտադրում է, ինքը իհարկե անվերջ չի վերարտադրության հնարավորությունները, հա, որ ասենք 10 գեներալ իրար հետևից սպանես կարող է սպառվի։ Բայց փորձը ցույց է տալի մեր տեղեկություններով ամեն պաշտոնի վրա Իրանում կա առնվազն 4 հավակնորդ պատրաստված, որ եթե նախորդը սպանվում է կամ այս կամ այն պատճառով դուրս է գալիս շարքից, վիրավորվում է նույնիսկ, իրան կարող են փոխարինել։ Եվ դա է դիմանկարություն, եւ դա նաեւ ցույց է տալիս պետական համակարգի խորությունը։ Մեր պետական համակարգը բացարձակ անձնակենտրոն է, բացարձակ ցավոք։ Այդ պետական համակարգը պետք է կարողանալ վերակառուցել, պետք է կարողանալ նրան սարքել կոլեգիալ, թիմային։ Մեր պետական համակարգում այլևս չպետք է լինի կառավարությունը ես եմ տիպի անհեթեթ արտահայտություններ։ Կառավարությունը կոլեգիալ մարմին է, հենց դրա համար սահմանադրությամբ նախատեսված կոլեգիալ մարմին է, որովհետեւ նա կարողանա կոլեգիալ կառավարում իրականացնել։
Եվ մեզ ամբողջ մեր պետական համակարգը պետք է վերակառուցել, դա եւս անվտանգության խնդիր է։ Քրթական համակարգն է պետք վերակառուցել, դա եւս անվտանգության խնդիր է։ Կրթական համակարգին եթե կարելի է մի քիչ ավելի ուշ վերադառնանք ձեր այդ ձևակերպմանը, որ ռազմական իրավիճակում պետք է պետությունը կարողանա գոյատևել։ Ռազմարտունաբերությունը, նույն Իրանի օրինակին մենք եթե Իրանի օրինակն ենք դիտարկում, այն է ինչ որ մեր աչքի առաջ է։ Ճիշտ է, 1 ամիս դեռ չկա, 4 շաբաթ էր տվել։ Թրամփը դեռ 4-րդ շաբաթն է գնում, դեռ չգիտենք ինչքան կերկար լինի, բայց այնինչ այսօր մենք տեսանք, որ ռազմարտունաբերություններ են շարունակում գործել անգամ պատերազմի պայմաններում։ Մեզ մոտ ինչ վիճակ է։ Ինձ թվում է անհամեմատելի։ Տեսեք, բացատրեմ միտքս։ Իրանը Հայաստանից 55 անգամ մեծ տարածք ունի եւ իդեպ ոնց որ Հայաստանը լեռնային երկիր է։ Քանի որ իրանք ի սկզբանե պատրաստվել են այսպիսի պատերազմների, իրանց ռազմաարդյունաբերական կարողությունների մեծ մասը լեռների ներսում է, թաքցված։ Այսինքն իրանց շատ դժվար է, օրինակ ենթադրենք ռմբակոծման բացառությամբ շատ ծանր հատուկ այդ խորքային ռումբերի, որոնք շատ թանկ են նաև, խաթարել իրանց գործունեությունը։ Իրանցիները իրանք բարբերաբար իդեպ ցույց են տալիս իրանց այդ ստորգետնյա թունելները, որոնցում հազարավոր անօթաչու թռչող սարքեր են կանգնած, հրթիռներ են կանգնած իրանց ամբողջական այդ արձակման համակարգերով եւ այլն։ Դա իդեպ լավ իլյուստրացիա է, թե ինչ է նշանակում ազգային անվտանգության ռազմավարություն։ Երբ որ դու այդ ռազմավարության շրջանակներում օրինակ ասում ես իմ ռազմաարդյունաբերական կարողությունները ոչ թե կառուցելու եմ բաց դաշտում, որը հարմար է մարդկանց համար, հեշտ կարող են ավտոբուսով գործի գնան գան, կողքը ենթադրենք սրճարաններ կան, բան եւ այլն, հա, չէ, ես կառուցելու եմ լեռների խորքում, որը մարդկանց համար գուցե անհարմարել է շատ, բայց փոխարեն իրանք պաշտպանված են։ Նախ երկրորդը ինքնաբավ են։ Ինքնաբավ են։ Իրենք կարողանում են վերականգնեն, արտադրեն։ Ձեր հարցազրույցներից մեկում դուք այսպես անկեղծ զրույցեր ձեզ մոտ, իդեպ շատ լավ են ստացվում ձեր անկեղծ զրույցները, ոչ այսպես պաշտոնական հարցազրույցի տեսքով, որովհետև մենք ավելի շատ բան ենք իմանում այդտեղ։ Դուք ասացիք ռազմաարդյունաբերության մասին եք խոսում եւ բերեցիք ցավով ասեցիք, այ տալիս են, հա, օրինակ տալիս են, ֆինանսավորում են տալիս SSS ընկերություններին, բայց հետո այդ փողի հետևից գալիս են, այդ մարդիկ վախենում են այդ փողին։ Այո, վախենում են ձեռք տան այդ փողին։ Փողը տալիս են, որ ոնց որ թե դու մշակես ինչ-որ բաներ փորձարկես, բայց դու վախենում ես ձեռք տաս այդ փողին։ Հետևից գալիս են քննիչները։ Բացեք, խնդրում եմ, այս ձեր ասած պատմությունը։ Տեսեք, ես մի անգամ խոսել եմ դրա մասին, բայց եթե ունկնդիրների համար հետաքրքիր է, նորից ասեմ։ Կարծում եմ, այո։ Տեսեք, ինչու՞ է մեծ խնդիրը։ Ուրեմն ռազմաարդյունաբերության մեջ, ռազմաարդյունաբերությունը ընդհանրապես ես հիշեցնեմ, հա, Սովետական միության տարիներին ռազմաարդյունաբերությունը եղել է ամբողջ սովետական տնտեսության տեխնոլոգիական առաջատարը։ Լավագույն ուղեղները, լավագույն ֆիզիկոսները, լավագույն մաթեմատիկոսները, քիմիկոսները, ինժեներները, էլեկտրոնշիկները եւ այլն դրանք աշխատում էին ռազմաարդյունաբերության համար։ Եվ խաղաղ նպատակների համար արդեն օգտագործվում էին այն տեխնոլոգիաները, որոնք մշակվել են ռազմաարդյունաբերության մեջ։ Միացյալ Նահանգները մի քիչ տարբեր էր, որտեղ այնտեղ բոլոր դեպքերում շուկայական համակարգ է, հա, եւ բայց օրինակ ձեզ ասեմ, ինտերնետը ստեղծվել է ռազմաարդյունաբերական շրջանակներում ըստ էության, սկզբից ներքին օգտագործման համար հետո տարածվել է։ Եվ նույնիսկ Միացյալ Նահանգներում բազմաթիվ նոր տեխնոլոգիաներ սկզբից առաջացել են ռազմաարդյունաբերության ներսում, հետո խաղաղ կիրառություններ են գտել։ Ինչու է այդպես, որովհետև պետությունները ռազմաարդյունաբերության վրա եւ ռազմական նպատակների վրա պատրաստ են շատ ծախսել։ Շատ ծախսել։ Գիտեք ոնց է, մի բան դուք ասենք լավ աշխատող թեյնիկ եք սարքում, մի բան դուք սարքում եք ենթադրենք բան, օրինակ զենիթային հրթիռ։ Զենիթային հրթիռի վրա շատ ավելի շատ փող կծախսեք մշակումների վրա, քան թե թեյնիկի, հա, որտեղ դա անվտանգային խնդիր է, մարդիկ իրենց անվտանգության վրա շատ են ծախսում։ Հիմա դա ինչ է նշանակում, հա։ Ես օրինակ ուսումնասիրել եմ ժամանակին, թե օրինակ Ռուսաստանում, Ռուսաստանի Դաշնությունում ինչքան ժամանակ է անցնում ինչ որ գաղափար ենթադրենք հաստատելուց, երբ որ հաստատվում է եւ ֆինանսավորումը բացվում, մինչեւ երբ որ օրինակ այդ սպառազինությունը արդեն արտադրության է դրվում։ Չէ, ոչ թե արտադրության է դրվում, նույնիսկ արտադրության չէ։ Բանակի կողմից վերցվում է որպես բանակի կողմից վերցվում է կիրառման։ Որտեղ արտադրությունից մինչև կիրառման, չէ, կիրառման։ Անգամ կիրառվի պետք է արտադրվի, ճիշտ է։ Բնական է, բայց ամենավերջի կետը կիրառումն է։ Երբ որ օրինակ պատկերացեք հոբ համակարգ, հա, այդ հոբ համակարգը որպեսզի կիրառես, դու պետք է համապատասխան ենթակառուցվածքներ կառուցես, դրանց թաքստոցներ սարքես, բերես բազմաթիվ փորձարկումներ անես, տեսնես որ իրանք արդյունավետ են,
սխալները ճշտես եւ այլն, այսինքն արտադրությունը դա միջանկյալ փուլ է։ Վերջի կետը, երբ որ բանակը դա վերցնում է ռազմական կիրառման։ Գիտեք ինչքան է տևում այս առաջի կետից, այսինքն երբ որ գաղափարը հաստատվում է ֆինանսավորումից սկսում, բարձր պարազինությունների համար մինչև վերջի կետը։ Ռազմական կիրառում 20-ից 25 տարի։ 20-ից 25 տարի, հա։ Խաղաղ ոչ մի արտադրություն այդքան երկար ցիկլ չունի։ Որը ինչի է բերում, հա, տնտեսական իմաստով դու այս կետից պետք է սկսես ֆինանսավորել, որպեսզի դու վերջում 20-25 տարի հետո ունենաս առաջադեմ բազմաֆունկցիոնալ իր մարտական խնդիրները կատարող սպառազինություն։ Մեզ մոտ ինչն է խանգարում այդ 25 տարում։ Մեր մոտ խանգարումը այն, որ մեր մոտ մենք ունենք ոչ պրոֆեսիոնալ, ոչ կոմպետենտ կառավարություն, որը ընդհանրապես իր լոզունգը հայտարարել է կոռուպցիայի դեմ պայքարը, եւ երբ որ փողը տալիս է ինչ-որ ընկերության, մի տարի հետո գալիս սկսում արդյունք պահանջել, չգիտակցելով, որ այդ արդյունքը 20-25 տարի է տևում։ Անվստահություն, այսինքն ոչ կոմպետենցիա։ Ոչ կոմպետենցիա, ուղղակի մարդիկ էլեմենտար չեն հասկանում։ Այդ process-ի էությունը չեն հասկանում։ Ես մի անգամ համացուն եմ բերել, ասում եմ ռազմարտությունաբերությունը այդ ասֆալտ փռել չի։ Ասֆալտը դու փողը ստեղ տվեցիր, 3 ամիս հետո ասֆալտը կարա փռած լինի, եթե դու պետքա հողային աշխատանքներ կատարես, ճանապարհ բացես, մի տարի հետո կանես։ Բայց ռազմարտությունաբերության մեջ ցիկլերը շատ երկար են, դու պետքա համբերատար լինես եւ իդեպ, քանի որ դրանք բարդ են, օրինակ Միացյալ Նահանգներում փուլային համակարգ կա։ Դու ունես այսպես կոչված անգլերեն բառը ասեմ, հետո հայերեն կթարգմանեմ milestone-ներ։ Այսինքն դա փուլային հանգրվաններ են։ Դու ենթադրենք, եթե բացում ես պետական ֆինանսավորում, ասում ես 3 տարի հետո դու ինձ էս ցույց տուր։ Հաջորդ 3 տարի հետո էս ցույց տուր, ոչ թե վերջնական արդյունք, այլ միջանկյալ արդյունքներն, որ դու պետքա ցույց տաս։ Եվ եթե դու ես միջանկյալ արդյունքին հասել ես, ես քո ֆինանսավորման հաջորդ տրանշն եմ բացում, ֆինանսավորման հաջորդ տրանշն եմ բացում եւ այլն, հասկանում եք, մեր մոտ այդ տրամաբանությունը չի գործում ընդհանրապես։ Մեր մոտ գալիս են, ասենք, այդ ԳՀՊ-կան հաստատում են, հետո մի տարի հետո գալիս են, ասում են արդյունքը ցույց տուր, եթե դու արդյունքը դեռ չես ստացել, իսկ մեծ հավանականությամբ չես կարող ստանալ, կարող են քրեական գործ բացել։ Դա համար մեր ընկերությունների մեծ մասը ասում են, մենք ձեր բանը գլխացավը չենք ուզում։ Մեզ ոչ ձեր փողն է պետք, ոչ ձեր քրեական։ Եվ արդյունքում մենք զրկվում ենք, մեկ ասում են, ստեղից պետք է գնենք, այնտեղից մենք երկու ճանապարհ ունենք, մեկ արտադրությունն է, ռազմարտությունաբերության հիմնումն է եւ ինքնաբավության այդ երազանքը հասնելն է, որը դեռ դուք եք ասում շատ հեռու ենք դրանից։ Երկրորդը ներկրումն է այստեղից, այնտեղից։ Կա երրորդը, որը մեր պետությունը եւս չի անում։ Ասիկ։ Հիմա տեսեք։ Երկու օրինակ ձեզ բերեմ, մեկը հայտնի օրինակ է, մեկը պակաս հայտնի, բայց դա էլ է կարևոր։ Հայտնի օրինակը հետեւյալն է, որ օրինակ Ադրբեջանը Թուրքիայից լիցենզավորել է եւ իր տարածքում արտադրում է անօթաչու թռչող սարքեր թուրքական։ Հա, լիցենզավորել է։ Հիմա որևէ մասնավոր ընկերություն չի կարող թուրքական որևէ ընկերությունից տեխնոլոգիա ռազմական լիցենզավորի։ Մասնավոր ընկերությունների մեջ դա անհնարին չէ, որովհետև թուրքական պետությունը դա թույլ չի տա։ Դա կարող է լինել միայն պետությունների միջև։ Մեր պետությունը հնարավորություն ունի մեր գործընկեր տարբեր պետություններից տեխնոլոգիաներ լիցենզավորել։ Եվ այստեղ ոչ թե այդ ամբողջ մշակման ցիկլը անցնել, այլ ինչ որ փող տալով, ասենք մի 10 տարի առաջ թռնել, միանգամից վերցնել են ինչ որ այսօր պատրաստած սկսել արտադրել։ Բացեք այդ մեխանիզմը։ Հետաքրքիր։ Շատ բարձ ես ասում եմ, հիմա տեսեք, այս վերջերս ենթադրենք Միացյալ Նահանգներից հիշում եք, կարծում 20 հատ անօթաչու թռչող սարք գնվեց, չէ՞։ Նա պարտադիր չի դրանք գնել։ Կարելի է դրանց տեխնոլոգիան գնել, ոչ թե սարքը, այլ տեխնոլոգիան։ Դե նրանք չեն վաճառի քեզ տեղ։ Լավ, նրանք չեն վաճառի, բայց հսկայական քանակության բաներ վաճառվում են։ Ես դրա հետաքրքիր օրինակը ձեզ ասեմ, երկրորդ օրինակը Ադրբեջանը ձեզ ասի։ Հնդկաստանը վերջի տարիներին դարձել է ռազմարտությունաբերության խոշոր խաղացող, իդեպ մենք Հնդկաստանի հիմնական գնորդներից մեկն ենք, եթե ոչ հիմնականը։ Հիմնական գնորդներից մեկն ենք։ Ինչպես են հնդիկները հասել այդ կետին։ Նրանք ժամանակին Ռուսաստանի Դաշնությունից գնում էին տեխնոլոգիաներ, Ռուսաստանի Դաշնությունից, Ֆրանսիայից, Միացյալ Նահանգներից, բայց անընդհատ պնդում էին անում, որ պետք է տեղի ունենա լոկալիզացիա, այսպես կոչված, ինչ նշանակում լոկալիզացիան, որ տեխնոլոգիան բերում եք, մեր մոտ եք իրականացնում հավաքումը, կոմպոնենտների արտադրությունը եւ այլն։ Ժամանակի ընթացքում իրաց ներսում արտադրությունը առաջացավ շատ լուրջ, կարողությունները առաջացան շատ լուրջ, օրինակ հիմա խոսակցություններ ա գնում, որ այդ մեր Su-30-ները, որ մենք բերել ենք առանց հրթիռները մատակարարեն հնդիկները։ Ինչի որտեղ իրանք նույն ռուսական Su-30-ներն են օգտագործում եւ կարողացել են սպառազինությունը լոկալիզացնել իրենց մոտ արտադրեն։ Եվ կարողացել են, որտեղ ռուսներից պահանջել են, ասեն, գիտեք ինչ, մենք առաջի խմբականակը ձեզանից առնում ենք, իսկ երկրորդը կբերեք մեր մոտ արտադրությունը կդնենք, մեզ էլ կսովորացնեք, մենք էլ ձեր հետ համատեղ ձեռնարկություն կբացենք, որպեսզի տեխնոլոգիան հասնի մեզ։ Հասկանում եք, այդ կարողությունը
որը ոչ մի մասնավոր ընկերություն չի կարող անել, որտեղ մասնավոր ընկերությունը դա պետք է անի պետությունը։ Ես չեմ պնդում, որ մեր պետությունը ոչ մի բան չի անում, բայց ես տեղյակ չեմ որևէ բանից, որ արվել։ Եթե ինչ-որ բան արվել, տեղյակ կլինեի։ Տեղյակ կլինեի հաշվի առնելով իմ կապերը ռազմարտությունաբերական ոլորտում։ Տեղյակ չեմ։ Եվ դա պետք է անեն, բայց չեն անում։ Հասկանում եք, եւ դա իսկ հիմա մի հատ վերադառնանք Իրանին։ Մենք եթե ուշադրություն ենք դարձել, Իրանը ամեն օր շուտ մի հատ նոր տեսակի հրթիռ է արձակում Իսրայելի վրա։ Խորենշար, ասենք տարբեր անուններով, բաներով եւ այլն, հա, տարբեր պարամետրերով, բնութագրիչներով, մեկը գերձայնային է, մեկը հիպերձայնային է։ 4000 կիլոմետր հատուղը։ Այդ 4000 կիլոմետր չի հաստատվել հələ, բայց ինչեւ է, ենթադրենք, մեկը 2000 կիլոմետր է թռնում, մեկը 4000, մեկը բաժանվող մարտագլխիկով է, մեկը մանևրով է, մեկը 100 կիլո է, մարտագլխիկը մյուսինը 400 կիլո։ Ինչ ասես։ Այս մարդիկ ոնց են այսպես կարողություն ստեղծել։ Երկրում, որ ըստ էության ապրում է շրջափակման, սանկցիաների պայմաններում, իդեպ աղքատա կենսամակարդակը բնակչության Հայաստանից էապես ցածր է, մարդիկ դա չեն գիտակցում, բայց Հայաստանից կրկնակի ցածր է կենսամակարդակը Իրանում։ Ոնց են այս տեխնոլոգիան ստեղծել։ Համոզված եմ, որ նրանց օգնել են։ Համոզված եմ։ Չեմ կարող միաժամանակ, որովհետև գաղտնի է այդ ամեն ինչ իրաց մոտ։ Բայց համոզված եմ, որ այն երկրները, որոնք ունեին հրթիռային տեխնոլոգիաներ, ինչպիսին են ընդհանրեն Ռուսաստանը, Չինաստանը, նույնիսկ Հյուսային Կորեան, իրենց օգնել են։ Օգնել ինչ-որ բանի դիմաց։ Մարդիկ գնացել են, արել են տեխնոլոգիաները բերել են, որպեսզի ամեն ինչը զրոյից չսկսե։ Որովհետև նրանք գիտեն, որ նրանց առաջ պատերազմ է։ Նրանք մենք չգիտենք։ Մենք չգիտենք, ասել են մեզ։ Եկել է Փաշինյանը ասել է 6 ամսից ձեր գլխին պատերազմ են բերելու։ Չէ, նա չի ասել ես բերելու եմ։ Չէ, ասել ինչ չընտրեք բերելու եմ։ Այդ ասել է։ Բայց սպառնում է, չէ, հազվագյուտ դեպք է միջոց, երբ որ երկրի ղեկավարը իր երկրի բնակչությանը սպառնում է պատերազմով։ Հազվագյուտ դեպք է, ասում է ինչ չընտրեք պատերազմ լինելու։ Ընդ որում պատերազմով, որը այդ երկրի վրա են, ոչ թե ինքը ասում է ես կգնամ պատերազմ կանեմ, չէ, ցանկացած երկիր կասի ես կգնամ պատիվ կպահանջեմ եւ այլն, հակառակը, եթե այսպես չանեք, մեզ վրա քաջնազար էլի կհարցակվեն։ Այժմ գովազդ հայտարարենք եթերում, որից հետո մենք շարունակենք մեր զրույցը եւ կդիտարկենք այդ դուք ամենասկզբում ասացիք Արցախի վերադարձի հետ կապված հարցը, որպեսզի լինի արժանապատիվ եւ երաշխավորված անվտանգ։ Մենք դրա մասին հիմա կխոսենք, որովհետեւ դա եւս կարեւոր հարցերի շրջանակներում է։ Գովազդը եթերում սիրելի հայրենակիցներ, մնացեք մեզ հետ։ Ֆելիչե ժամանակակից ատամնաբուժական կլինիկա։ Այստեղ հարմարավետությունն ու խնամքն առաջնային են։ Այստեղ կիրառվում են ատամնաբուժական ամենաժամանակակից տեխնոլոգիաներ, ճշգրիտ ախտորոշում, արդյունավետ բուժում, նուրբ փորձառություն եւ անհատական մոտեցում։ Սկսած սովորական մանրուքներից մինչև առաջադեմ ընթացակարգեր, այստեղ դուք գտնվում եք բարձր որակավորում ունեցող եւ փորձառու ատամնաբուժական մասնագետների ձեռքերում։ Մեր բարեկամական եւ հյուրընկալ անձնակազմն այստեղ է յուրաքանչյուր այցը հաճելի դարձնելու համար։ Ֆելիչե, ձեր առողջ եւ ամենաերջանիկ շպիտը սկսվում է այստեղից։ Եկեք եւ բացահայտեք նորարարության փորձագիտության եւ կարեկցանքի կատարյալ համադրությունը։ Երևանի եւ Զովունի սահմանին գտնվող Ալպիական թաղամասում սկսվել է 2, 3 եւ 4 սենյականոց բնակարանների նախնական ամրագրում։ Առաջարկում ենք նաեւ թաունհաուսներ արդեն պատրաստ եւ կառուցվող։ Բնակարանների արժեքները սկսվում են 50,000 ԱՄՆ դոլարից մինչև 140,000 ԱՄՆ դոլար, իսկ թաունհաուսներինը 160,000 ԱՄՆ դոլարից 170,000 ԱՄՆ դոլար։ Մանրամասների համար այցելեք մեր պաշտոնական կայք alpiakan.am կամ զանգահարեք +374 44 201 066։ Ամրագրում կարող եք կատարել մինչև ապրիլի 30-ը։ Ալպիական թաղամաս, ձեր նոր տունը հայրենիքում։ Երևանն եք ուղարկում։ Օթանավով։ Երևանն են ուղարկում։ Ստեղ ուղարկում են, Երևանում ստանում են $1.99 Սենսացիա։ Այ սենսացիան է սա։ Ծրիա։ Իսկ ավտոմեքենաները կարող եք ուղարկել անհավատալի ցածր արժեքներով։ Նավով վճարում եք 1 արկղի համար, 2 արկղել անվճար։
Կասեք, Աշոտն ա ուղարկել։ Jackpot հագուստի խանութը երկրորդ մասնաճյուղն է բացել Գլենդելի սրտում, որտեղ կարող եք ձեռք բերել եվրոպական եւ ամերիկյան ընտիր հագուստեղեն, կոշկեղեն, աքսեսուարներ, պայուսակներ ամենահարմար արժեքներով։ Նաեւ կարող եք ցանկացած ապրանք պատվիրել եւ ձեռք բերել կարճ ժամանակում։ Jackpot-ի Գլենդելի հասցեն է 1135 North Pacific Avenue, հեռախոս 818 813 2252 Jackpot հագուստի լավագույն կենտրոնը Գլենդելում։ Արարատ ռեստորան, ընտանեկան եւ ընկերական ժամանցի լավագույն հասցե, սիրված արտիստներ, հյուրընկալ մթնոլորտ, հարուստ ճաշացան, անմահական խորտիկներ։ Արարատ ռեստորան, հասցեն անփոփոխ, սիրով սպասում ենք ձեզ։ Լավագույն պաղպաղակ, բնական, համեղ եւ մատչելի գներով պաղպաղակը կարող եք ձեռք բերել բոլոր հայկական խանութներում։ Պահանջեք հայկական պաղպաղակ, Թամարա պաղպաղակ։ Նոյան տապան տպարան, Նոյան տապան հրատարակչություն, շարվածքից մինչև տպագրում, զանգահարեք, գրեք, այցելեք, միասին պատրաստենք ձեր գիրքը, ամսագիրը կամ թերթը, որտեղ նշվելու է, տպագրված է Նոյան տապանում։ Սիրելի հայրենակիցներ, հիշեցնեմ, որ մենք զրուցում ենք պարոն Ավետ Տիք-Չալաբյանի հետ հայաքվե ազգային քաղաքացիական միավորման համակարգողի։ Պարոն Չալաբյան, այո, մենք խոսում ենք նախընտրական ծրագրերի մասին, ընտրություններին, ինչ խոսքով եք կամ ինչ նորությունով եք առաջարկով եք հանդես գալիս։ Եվ դուք ասացիք, որ մասնավորապես միասնության թևերի հետ հուշագիրի համագործակցության հուշագիր եք ստորագրել եւ համակարծիք եք Արցախի հայության վերադարձի հարցում։ Իմ հարցն է, երկու հարց տամ եւ այնուհետեւ խոսքը հանձնեմ ձեզ։ Ալիևը եւս ասում է, այո, թող վերադառնան, եթե վերադառնան, թող Ադրբեջանի անձնագրեր ստանան, քաղաքացիություն ընդունեն եւ կլինեն ինչպես մեր թալիշները եւ մյուսները, թող այդպես էլ ապրեն մեզ մոտ։ Երկրորդը մենք էլ ունենք վերադառնալու իրավունք եւ կվերադառնանք եւ 300,000 ադրբեջանցի կվերադառնան։ Փաշինյանի խոսքից հասկանում ենք, որ նա ասում է այդ հարցը եկեք չբարձրացնենք, որովհետեւ Ադրբեջանը այդ հարցը կապում է այդ 300,000 ադրբեջանցիների վերադարձի հետ, եկեք ընդհանրապես այդ հարցը ձեռք չտանք։ Եթե ես ճիշտ եմ հասկանում, այս պահին մենք դա ունենք։ Եթե այո, մենք դա ունենք, ինչ է առաջարկում հայաքվեն եւ միասնության թևերը։ Տեսեք, այն ինչ որ դուք նկարագրեցիք, դա կարճաժամկետ հեռանկարն է խնդրի։ Այո, եթե այսօր մենք Ալիևի պայմաններով վերադարձ իրականացնենք, կստացվի մոտավորապես հենց այն ինչ որ դուք եք ասում։ Նախ իրական ոչ։ Ես չեմ ասում, իրենք են ասում։ Ինչ որ դուք ասացիք ինձ։ Նախ ոչ ոք չի վերադառնա այդ պայմանները, որովհետև ոչ մեկ ցանկություն չունի գնալ Ադրբեջանի քաղաքացիություն ընդունել եւ դառնալ այդ բռնատիրական ռեժիմի գերին։ Դա հասկանալի է, չէ՞։ Առավելևս ոչ մեկ ցանկություն չունի դրանով պատուհան բացել, որպեսզի Հայաստան ինչ-որ ադրբեջանցիներ կամ բնակվեն, ինչպես ես այդ տվյալ դեպքում վերադարձ բառը ընդհանրապես չէի օգտագործի, որովհետև խոսք չի գնում վերադարձի մասին։ Ադրբեջանը իր բանտերից հանցագործներին բացաթողելով որ գան Հայաստան։ Նույնիսկ պայմանագրեր այդները կնքելով, որ ես ձեզ բանտերից բացեմ թողում, որ դուք գնաք Հայաստանում ապրեք, որտեղ ներսում խժդժություններ արեք։ Եվ իդեպ ես ասում, որ դա հեչ բան չէ, անիրատեսական բան չէ։ Ռուսաստանը ոնց է սա բանտերը դատարկեց տարավ Ուկրաինայում կռվելու այդ կոնտինգենտին, չէ՞։ Բանա դա։ Իսկ ստեղի սադրանքի համար սադրանքի համար պետք է բերել ամենայն իրանց ներսի սա բանտերը կդատարկեն Հայաստանին, դա բան։ Ոստի երբ որ մենք խոսում ենք վերադարձի իրավունքի մասին, խոսքը չի գնում հենց այս պահի մասին։ Այս պահին իրատեսական չի դա իրականացնել, դա մեկ, երկրորդ։ Հատուկ ուզում եմ շեշտեմ հետևյալը, որ Արցախի վերադարձի իրավունքը երաշխավորված է միջազգային իրավունքով։
2023 թվականին Արտադրության միջազգային դատարանը Հագայում նոյեմբերի 17-ի դատավճիռ ունի ընդունած, որ Ադրբեջանը պարտադրում է դա։ Հիմա խնդիրն անում է, որ այդ դատավճիռների, որպեսզի դրանք իրականություն դառնան, իրավունքը պետք է ամրապնդված լինի ուժով։ Այս բան չկա այն ուժը, որը պատրաստ է այդ իրավունքը գործադրել, կիրարկել, բայց դա չնշանակում է այդ ուժը չի առաջանա, առաջնորդին դա պետք է մեր ուժը լինի։ Ինչ որ բերում է ադրբեջանցիների վերադարձ, այսպես կոչված միֆական իրավունք։ Փախստականներ բառն են դե ուսիրում Այդ օգտագործել։ միֆական իրավունքը որևէ միջազգային փաստաթղթով եւ այլն ամրագրված չի, ուստի Ալիևի փորձերը դրանք դնել կշարքի նույն նժարների վրա, դրանք կեղծիք են։ Բա Փաշինյանի փորձերը։ Փաշինյանը մի մոռացեք, որ Ալիևի գործակալն է Հայաստանում, ուստի Փաշինյանը ոչ մի բան Ալիևից անկախ չի անում։ Նա պարզապես գալիս է մեզ փորձում է մատուցել այն, ինչ-որ Ալիևը նույնիսկ երբեմն վախենում է ինքը ասի, հասկանալով, որ դրանով ինքը կխախտի միջազգային իրավունքի այդ կարմիր գիծը, դա պատվիրակում է Փաշինյանը գալիս դա մեզ ասում է։ Օրինակ Ալիևը չի ասում, չէ՞ որ ես 6 ամսից ձեր հետ պատերազմ կսկսեմ։ Դա գալիս ասում է Փաշինյանը, Ալիևի անունից։ Դա նրա գործակալն է։ Չզարմանանք։ Հիմա Փաշինյանն էլ այո, դա ասում որտեղ Ալիևի գործակալն է։ Խնդիրը հետևյալն է։ Մենք պետք է ստեղծենք բարենպաստ պայմաններ Արցախ վերադարձ իրավունքի։ Ոչ թե դա անենք այս բան, երբ որ իրավիճակը անբարենպաստ է, այլ այդ բարենպաստ պայմանները ստեղծենք։ Հիմա բարենպաստ պայմանները ստեղծելու համար մի քանի գործոն պետք է համընկնեն։ Եկեք հիշենք, որ Արցախի օկուպացիան տեղի ունեցել բազմաթիվ անբարենպաստ գործոնների համընկնելու պայմաններում եւս թույլ ղեկավարություն Հայաստանում, թույլ կամասնության Ադրբեջանամետ, անբարենպաստ արտաքին աշխարհակաղակական պայմաններ, Ադրբեջանի եւ Թուրքիայի շահերի բացառիկ համընկնում, ուկրաինա-ռուսական պատերազմ, որը բերել է, որ Ռուսաստանի զսպողները կտրուկ թուլացել է, զրոյացել է, նույնիսկ բացականադառել եւ այլն։ Այդ բոլորը միասին է եղել։ Բայց ներողություն այստեղ փակագծերում ասեմ, որ Հայաստանում կա տեսակետ, ոչ թե թուլացել է եւ Ռուսաստանը չի կարողացել միջամտել, այլ դա Ռուսաստանի ծրագրի մեջ է մտել Արցախի հայաթափումը եւ Արցախի հանձնումը Ադրբեջանին եւ ձևակերպումը բերում եմ այն, ինչ որ ասվում է։ Ռուսաստանի ծրագրի մեջ 20 թվականին Ռուսաստանը չէր գա սկզբից, այնա միանգամից կհանձնեին։ Չեն կարողացել բան։ Մեկն ասած Թուրքիան զիջում է արել մեր հաշվին։ Ես տենց եմ գնահատում, որ Ռուսաստանը Թուրքիան զիջում է արել մեր հաշվին։ Հիմա տեսեք, նախ պետք է հասկանալ, որ աշխարհակական գործոնները փոխվում են։ Նրանք նույնը չեն, մեր աչքի առաջ են փոխվում եւ ասենք եկեք պատկերացնենք իրավիճակ, երբ որ օրինակ Ուկրաինան եւ Ռուսաստանը կարողանում են պատերազմը դադարեցնել։ Եկեք պատկերացնենք իրավիճակ, երբ որ Իրանի տարածաշրջանային դերը նորից մեծանում է։ Եկեք պատկերացնենք իրավիճակ մի քիչ ավելի հեռուն եմ նայում։ Պատկերացրեք, որ թուրքական պետությունը տրովում է թուրքական եւ քրդական մասերի։ Կարա չէ տենց լինի, քրդերը քանի գնում ակտիվանում են ամբողջ տարածաշրջանում։ Եվ որը ամենակարևորն է, որը ոչ թե ենթադրությունների, այսպես ասած, մոդելավորման, ապագայի մոդելավորման, այլ իրականության դասից է։ Թիվ ասեմ, հարցազրույցներից մեկի ժամանակ նշել եմ, բայց ուզում եմ նորից կրկնել։ 2014 թվականին, երբ որ սկսվեց սրվել հայ-ադրբեջանական հակամարտությունը նորից, առաջի դիվերսիաները տեղի ունեցան, նշում եք մեր ուղղաթիռին խփեցին եւ այլն ադրբեջանցիները։ Ադրբեջանի համախառն ներքին արդյունքը կազմում էր 75 միլիարդ դոլար։ Մեր համախառն ներքին արդյունքը Հայաստանի Հանրապետության 11 միլիարդ դոլար, կամ մի քիչ ավելի, 11-ի 12-ի միջև։ 2025 թվականին դրանից 11 տարի անց Ադրբեջանի համախառն ներքին արդյունքը էլի կազմում է 75 միլիարդ դոլար, անկել է, հետո բարձրացել է 75 միլիարդ դոլար, բայց վերջի մի քանի տարիներին նույն մակարդակի վրա։ Իսկ մերը հասել է համարյա 30 միլիարդ դոլարի։ Հայաստանի եւ Ադրբեջանի միջև տնտեսական ծայրահեղ հսկայական դիսբալանսը, որը գոյություն ուներ 10-ական թվականներին եւ որը հնարավորություն տվեց Ադրբեջանին արագ զինվել, վերակառուցել իր բանակը, իսկ մենք մեղմ ասած չադապտացվեցինք դրան, այդ անցյալում Ադրբեջանը էլ չի կարողանում առաջանցիկ տեմպով իր ռազմական բյուջեն ավելացնել ամեն տարի 2-3%, բայց իդեպ ձեզ ասեմ, իրանց 26-ից 30 տարվա պլանի մեջ, 26-ից 30-ական թվականների ռազմական բյուջեի այս չի նախատեսվում, չէ՞ որ դա սոցիալական խնդիրներ այնքան են սրվել, որ ստիպված են միջոցներ ուղղորդել սոցիալական խնդիրներին։ Իդեպ Արցախի յուրացման վրա էլ միջոցները ամեն տարի կրճատվում են, չեն հավեր հերիքում, հա։ Ուստի նաև խնդիրը դրանում է, որ Ադրբեջանը ինքնին հայտնվել է այն վիճակում, որ ռազմական բալանսը, ռազմաքաղաքական բալանսը աշճանաբար շեղվելու է մեր օգտին, իհարկե բնականաբար, եթե մենք կարողանանք այս իշխանությունից ազատվենք։ Եվ դա բերելու է ի վերջո նրան, որ Ադրբեջանի հետ բանակցության պայմանները իրակապես կփոխվեն։ Այն ինչ որ ասում է Ադրբեջանը հիմա, որ դուք մեր 300,000 ադրբեջանցիներ պետք է ինքը կհրաժարվի ուղղակի դրանից։ Կմոռացվի, որովհետև դու եք ասած, գիտես ինչ,
Ինչ 300,000, նախ սկսենք նրանից, որ Հայաստանի Հանրապետությունում 89 թվականին ընդամենը 90,000 ադրբեջանցի եղել, ինչ 300,000-ի մասին եք դուք խոսում։ Սովետական միության մարդահրավերի տվյալներ կան։ Այդ նույն սովետական միության մարդահրավերի տվյալներով Ադրբեջանում այդ ժամանակ 450,000 հայ կար, 5 անգամ շատ։ Եկեք դրանից խոսանք։ Դուք խոսում եք, եկեք դրանից խոսանք։ Եթե դուք ասում եք, որ ադրբեջանցիների կյանքի իրավունքը պետք է պաշտպանվի, հայերի կյանքի իրավունքն պետք է պաշտպանվի, ինչով պետք է պաշտպանվի, եւ բանակցային ամբողջ գործընթացը եւ ամբողջ տրամադրությունը կփոխվի։ Բայց դա միանգամից տեղի չունենա։ Եվ մենք Խավլիցի երբևիցե չենք մտածում։ Ադրբեջանցիները իրենք 30 տարի պատրաստեցին իրենց ռևանշը։ 30 տարի, մենք չենք ասում, որ 30 տարի պետք է անենք, բայց 10-15 տարի դա կտևի։ Վերադարձի իրավունքը, որովհետեւ դու իրացնես այնպես, որ մեր համար շահեկան լինի, դու դա պետք է պատրաստես։ Այսինքն ծրագիրը պետք է ունենաս, ոչ թե փակես ծրագիր, համարես փակած թեման։ Եվ թեման։ ես ասեմ, այո, դա նաև մեր ազգային անվտանգության հայեցակարգի կարևորագույն մասերից մեկն է, եւ շատ բարձ պատճառով, որովհետեւ եթե մենք դրանից հրաժարվենք, բնականաբար մեր Արցախի հայրենակիցներին դեմորալիզացիայի են ենթարկելու, հա, բայց որը շատ կարևոր է։ Իսկ Ադրբեջանը հրաժարվելու է իր ագրեսիվ նկարտումներից։ Երկու ոչ։ Ընդհակառակը դու ամեն անգամ, երբ որ դու մի կարևոր քո կրվան հանձնում ես Ադրբեջանը առաջ է գալի ու ավելի առաջ դիրքերից է սկսում քեզ շանտաժի ենթարկել։ Դա կարևորագույն բանն է, որը մեզ տարբերում է Փաշինյանից։ Մենք այս ընթացքում համոզվել ենք հետևելը. Ադրբեջանի ոչ մի զիջում չի թույլատնում ադրբեջանական ագրեսիվությունը։ Ինչու՞ որտեղ իրանք երկարաժամկետ խնդիր են լուծում հայկական տարը այս տարածաշրջանից դուրս մղելու։ Այդ է իրանց խնդիրը։ Հենց դու դա հասկանում ես, ասում ես առլևս ոչ մի զիջում ագրեսորին, ոչ մի զիջում։ Անկամ հասկանալու հարց չի, հենց դու հասկանում ես, նրանք բացի են դա ասում։ Չէ, բայց կներեք, մեր բնակչության զգալի մասը հավատում է Փաշինյանի ներկայացած կեղծիքին, որ մի հատ էլ զիջում անենք խաղաղություն կլինի, մի հատ էլ զիջում անենք այլ, ու այդ միազիջումների շարքը անվերջ շարունակվում է։ Հիմա էլ մեկ էլ գալիս ասում է, որ զիջում չանենք պատերազմ կլինի։ Հասկանում եք, մարդիկ պետք է ի վերջո այս իրականությունը սկսեն ընկալել, որ Փաշինյանը խաղաղություն չի բերում։ Փաշինյանը կապիտուլյացիա է բերում։ Կապիտուլյացիան խաղաղությունից պետք է տարբերել։ Կապիտուլյացիայի պայմաններում դու ոչ թե խաղաղ ես ապրել, դու ստրուկի կարգավիճակով ես ապրել։ Դու երկիրը թողելու ես գնաս։ Ձեզ ասելու են բառախաղ հիմաբանեցնում, ինչու, որովհետև եթե Արցախյան պատերազմում պարտություն գրեցինք, մենք արդեն կապիտուլյացիան հաճախ է չէ ասվում, որ Ադրբեջանը ասում է Հայաստանը կապիտուլյացիայի է ենթարկել։ Ներողություն, նախ սկսենք հետևել։ Եվ Նիկոլ Փաշինյանին էլ ասում են դու կապիտուլյանտ ես, այսինքն ընդունում է այդ զանգվածը, ով այդպես է ձևակերպում, նա ընդունում է, որ Հայաստանը կապիտուլյացիայի ենթարկվել այն պատերազմում, որը երևի թե ոչ իրեն է հայտարարել, ոչ ինքն է հայտարարել։ Նախ սկսենք նրանից, որ Արցախի համար մղվող պատերազմում պարտություն է կրել առաջին հերթին հենց Փաշինյանը։ Դա բոլորովին փաշտ չէր, որ եթե մենք պատերազմը շարունակենք, ելքը դա էր լինելու, որտեղ մեր բանակը սկսել էր ադապտացվել ու կռվում էր։ Դրա մասին առանձին կարելի է խոսել։ Բայց եկեք հասկանանք հետևելը, այո, Հայաստանը կապիտուլյացիայի է ենթարկվել, արդյունքում մենք թեև ժամանակավոր կորցրել ենք Արցախը։ Իսկ հիմա պատկերացրեք, որ նույնը արվի Հայաստանի հետ։ Դա է Ադրբեջանի նպատակը, ընդունում եք չէ՞ որ դա է իրաց նպատակը։ Հիմա պատկերացրեք նույնը արվի Հայաստանի հետ։ Դրա համար մենք փորձելու ենք այս ամեն ինչը շրջել, կանգնեցնել եւ շրջել, որպեսզի Հայաստանի հետ տեղի չունենա նույնը, ինչ տեղ ունեցավ Արցախի հետ։ Բարի, ազգային անվտանգության ռազմավարության հայեցակարգի շուրջ ենք շարունակում մեր զրույցը, ձեր մոտեցումները։ Եթե կարճ կարող եք ասեք, կարճ ասեք, ոնց ձեզ հարմար է, Հայաստան, Ռուսաստան, այսինքն ռազմավարական գործընկերության թեման պետք է լինի, ասենք աստված վճարասեր, բայց նույն իրավիճակը կարող է ստեղծվել պատերազմական կամ դա թույլ չտա դա սաստի հակառակորդին չպատերազմել քեզ հետ, եթե դու ունես կայուն եւ հաստատուն գործընկերներ ռազմավարական։ Եվ այսպես, ովքեր կկանգնեն Հայաստանի կողքին եւ ինչպիսին պետք է լինեն Հայաստանի հարաբերությունները Ռուսաստան, Եվրոմիություն, Միացյալ Նահանգներ առանձին եմ ասում, գուցե դուք նայեք արևմուտք, Հայաստան, Թուրքիա, Հայաստան, Ադրբեջան, դեռևս այդքան։ Իրականում հեշտ հարց չեք տալի եւ նույնիսկ չէ որ պատասխանը կարող եմ մի րոպեում ձեզ տալ, բայց փորձեմ տենց շատ սխեմատիկ ասել։ Տեսեք, մեր մոտեցումը հետեւյալն է, որ մենք պետք է փորձենք հնարավորին չափ երկարաժամկետ, կայուն, վստահելի հարաբերություններ ունենալ տարբեր ուժային կենտրոնների հետ։ Եվ պետք է հասկանալ, որ ուժային կենտրոնների շահերը ժամանակի ընթացքում փոփոխություն են կրում։ Դրա մի հատ պարզ օրինակ կցես ասեմ։ Ժամանակին, երբ որ Ադրբեջանում ստեղծեց նավթային կոնսորցիումը,
Միացյալ Նահանգների երկու խոշոր նավթային ընկերություններ, Chevron-ը եւ ExxonMobil-ը ներկայացված էին այդ կոնսորցիումի մեջ։ Ուստի Միացյալ Նահանգները ադրբեջանական նավթի անմիջական շահառուն էին հանդիսանում։ Հիմա վերջի 10-ամյակի ընթացքում այդ երկու ընկերությունները վաճառել են իրենց մասնաբաժինները, կարծում եթե չեմ սխալվում, հունգարական նավթային ընկերությունը դուրս են եկել կոնսորցիումից։ Ուստի Միացյալ Նահանգները այլևս ադրբեջանական նավթի շահառու չի։ Եվ շատ պարզ պատճառով, որտեղ ադրբեջանական նավթի հանույթը ամեն տարի պակասում է, իսկ Ամերիկայում սեփական նավթի հանույթը ընդհակառակը ավելանում է։ Ամերիկան հիմա աշխարհի խոշորագույն նավթարդյունաբերական երկիրն է, համարյա օրական 20 միլիոն բարել նավթ եւ կոնդենսատ արտադրում, հա։ Այսինքն իրանց օրինակ հետաքրքրությունը Ադրբեջանի նկատմամբ փոխվել է։ Եվս մեկ գործում, որը շատ կարևոր էր, հա։ Ժամանակին Ադրբեջանը դիտարկվում էր Միացյալ Նահանգների համար որպես Աֆղանստանում իրանց զորախմբի մատակարարման շատ կարևոր հանգույց։ Հիմա այնտեղ զորախումբ գոյություն չունի Աֆղանստանում, այդ ֆունկցիան վերացել է։ Մենք պետք է հասկանանք այդ իմաստով, որ երբ որ մենք խոսում ենք Միացյալ Նահանգների, Եվրոմիության, Ռուսաստանի, Չինաստանի եւ այլն, իրանց մոտ շահեր կան, որ շատ երկարաժամկետ են, օրինակ Չինաստանը ունի Եվրոպական միության հետ առևտուր անելու շահ։ Ակնհայտ շահ է, չէ՞։ Եվ որպես այդպեսին այն պետք է առևտրային ճանապարհներ։ Հիմա եթե Ռուսաստանով առևտրային ճանապարհը փակ է եւ Իրանով առևտրային ճանապարհը փակ է, որտեղ ընդեղել դուք ունեք ռազմական գործողություններ, ավտոմատ կերպով Կովկասով, Հարավային Կովկասով անցնող առևտրային ճանապարհների կարևորությունը մեծանում է Չինաստանի համար, հա։ Իդեպ մեծանում է նաև Եվրոմիության եւ նույնիսկ Միացյալ Նահանգների համար։ Ինչի՞ եմ այս օրինակները բերում, որ մենք հասկանանք, որ կարևորը ոչ թե հավերժական, այսպես ասած, եղբայրությունն է, որը միֆ է իրականում աշխարհակականության մեջ, այլ շահերն են։ Շահերը մեկօրյա չեն, այդ շահերն էլ ընդհանրենք տասնամյակների որպես կանոն բանում են, հա, ժամանակային ցիկլեր ունեն։ Մենք այդ շահերը լավ պետք է հասկանանք որպես կանոն։ Մենք հայերս շատ հաճախ դուժել ենք պատմության մեջ եւ մինչեւ հիմա նաեւ դուժել ենք ներառել նաեւ Արցախի կորուստը։ Պայմանավորված նա այդ, որ մենք այդ շահերը աշխարհական լավ չենք հասկացել։ Շատ հաճախ որ փոխանակ ասենք հասկանանք այդ շահերը, մեր շահերը համադրենք դրա հետ, առանց հասկանալու հակադրվել ենք այդ շահերին եւ ընկել ենք այդ մամլիչի տակ, հասկանում եք։ Դրա համար այդ դրամաբանությամբ մենք կարծում ենք, որ աշխարհում ժամանակակից կա առնվազն 4 խոշորագույն ուժային կենտրոն, իդեպ ժամանակի ընթացքում դա էլ կարող փոխվի։ Դա Միացյալ Նահանգներն են, Եվրոպական միությունն է, Ռուսաստանի Դաշնությունն եւ Չինաստանը։ Հիմա մեր խնդիրը պետք է լինի դրանց բոլորի հետ կարողանանք իրականացնել շահերի համադրում, որը նորից ուզում եմ զսկրկնեմ, միշտ չի հնարավոր։ Օրինակ Միացյալ Նահանգների եւ Չինաստանի շահերը շատ լուրջ հակադրվում են, իդեպ դա երևում է նաեւ Իրանյան հակամարտության համատեքստում, որտեղ Չինաստանը ակնհայտորեն աջակցում է Իրանին, հա։ Հիմա կարող ես դու բացահայտ ամեն հարցում իրենց շահերը համադրես, ոչ չես կարող։ Բայց դու կարող ես մտածել հետեւյալը. եթե Միացյալ Նահանգների համար կարևոր է արևմուտք արևելք ճանապարհը, գուցե Չինաստանի հետ պետք է մտածես հյուսիս-հարավի մասին։ Ամեն մեկին մեղմ ասած իր բանը տաս, բաժնեն մասը տաս, ամեն մեկին կարողանաս ինչ-որ չափով իրարից բաժանես, բայց ամեն մեկի հետ ունենաս շահերի ընդհանրություն։ Դե բալանսավորված թե տենց են ասում, բալանսավորված քաղաքականություն է։ Մեր մոտեցումը դա Փաշինյանը վարում։ Փաշինյանը ինչով է տարբերվում ձեր առաջարկածը, նրանց ինչ-որ անում է Փաշինյանը եւ ասում է դա բալանսավորված քաղաքականություն։ Տեսեք, ես չէի ասի, որ Փաշինյանի քաղաքականությունը բալանսավորված է, բացարձակ բալանսավորված չի։ Օրինակ, Փաշինյանը ծայրահեղ մեծ կախվածություն ունի թուրք-ադրբեջանական տանդեմից։ Ծայրահեղ մեծ կախվածություն։ 1. Երկրորդը, Փաշինյանը պարբերաբար հակառուսական ռետորաբանության եւ իր խմբակը հակառուսական ռետորաբանության ինչ-որ մի հատ բան ալիքա բարձրացնում, հետո դրանից մեկը գնում է այնտեղ փորձում է այդ ամեն ինչը տեղում ենթադրենք հարթել, կներեք, շորթական բառօգտագործում, սվաղել եւ այլն, որ անհասկանալի է, էլի։ Այդպես մենք տեսնում ենք, որ զուգահեռ ընթացքում օրինակ Ռուսաստանի Դաշնության հետ առևտուրը կտրուկ աճել է։ Իսկ դա ավելի շատ ռետորաբանություն է, քան թե իրական գործողություններ է, բայց ռետորաբանության մակարդակում մեկ էլ գնում են Եվրոպական միությունը, ասում են Ռուսաստանը մեր դեմ հիբրիդային պատերազմ է մղում, խնդրում ենք ձեզ հիբրիդային հակազդեցության խումբ ուղարկել։ Թեև ակնհայտ է, հա, որ խնդիրը իրականում ոչ թե այդքան Ռուսաստանի Դաշնությունն է, սեփական իշխանությունը կորցնելու վտանգ է։ Այսինքն բալանսավորված քաղաքականությունը մի քիչ այլ կերպ պատկասում։ Բալանսավոր քաղաքականությունը այն քաղաքականությունն է, որը բոլորի հետ տեղի ունենում շահերի համադրում, ոչ թե շահերի հակադրում։ Շահերի հակադրումը չի բերում բալանսի, դա բերում ընդհակառակը, որ դու դառնես իրանց մեջ մարտադաշտ, իրանք քո տարածքում սկսում են կռվել, մեղմ ասած։ Չպետք է դառնանք մարտադաշտ, դա ամենավտանգավոր բանն է։ Արցախը այդտենց դարավ շահերի մարտադաշտ, եւ դրա համար զոհ գնաց։ Արցախը դարձավ մի կողմից Ռուսաստանի, մյուս կողմից Արևմուտքի, թուրք-ադրբեջանական շահերի միջև մարտադաշտ, ու դրա համար զոհ գնաց։ Եվ վերջին հարցը Իրանի այո պատերազմը եւ Միացյալ Նահանգներ։
Հայաստանը այսպես մեջտեղի դիրքում է։ Արդյոք Հայաստանը ճիշտ է իրեն այս պահին, այսօրվա վարչակազմը, ճիշտ է իրեն դիրքավորում եւ Իրանի հետ եւ Միացյալ Նահանգների հետ։ Տեսեք, մեր տեսանկյունից շատ կարևոր է, որպեսզի այս պատերազմը որևէ կերպ չտեղափոխվի մեր տարածքում։ Ես ձեզ ասեմ, իդեպ, որ մենք անխուսափելիորեն ինչ-որ տնտեսական վնասներ կկրենք այս պատերազմից։ Դրա ամենապարզ օրինակներից մեկն է, որ Հայաստանը շատ լուրջ առևտրատնտեսային հարաբերություններ ունի եւ Իրանի եւ Արաբական Միացյալ Էմիրությունների հետ, որոնք բնականաբար երկուսն էլ պատերազմի հիմա կիզակետում են հայտնվել եւ բնականաբար այդ հոսքերը բաները վտանգի տակ են։ Իդեպ ասեմ հետաքրքիր բան, վերջերս գնացել ենք Սյունիք, ես հետաքրքրությամբ հայտնաբերեցի, որ այնտեղ ընդհակառակ է իրանական այդ բեռնատար մեքենաների թիվը ընդհակառակ ավելացել է, որտեղ Հայաստանը իրանց կողմից օգտագործվում է որպես համատաբար անվտանգ ուղի, հա, այդ իմաստով մենք կարող ենք նաև եթե ճիշտ ենք մեզ դիրքավորում, կներեք, որ այդ արտահայտությունը մենք օգտագործում, բայց նաև որոշակիորեն շահել ունենալ այս ամեն ինչից, հա, հիմա դերական չեզոքությունը, կարևորագույն ես կարծում եմ, որ մոտեցումն է, որը պետք է պահպանել։ Եվ Իրանը եւ Միացյալ Նահանգները մեր գործընկերներն են։ Նրանց միջև պատերազմը բնավ մեր շահերից չի բխում։ Ընդհակառակը նա հակասում է մեր շահերին, եթե նույնիսկ արանքում ինչ-որ փոքր տնտեսական բան օգուտներ կարաս ունենաս։ Հակասում է մեր շահերին։ Մենք պետք է ֆունդամենտալ կերպով արմատական շահագրգռված լինենք, որպեսզի օր առաջ խաղաղություն հաստատվի մեր երկու գործընկեր երկրների միջև։ Որովհետեւ եթե այդ խաղաղությունը չի հաստատվում, պետք է հիշել, որ պատերազմի մոդելը ինքը սկսում է փոխվել եւ պատերազմի աշխարհագրությունը սկսում է տարածվել։ Ոնց որ արդեն սկզբից ես ասացի, որ Երևանից փաստացի Իրաքն էլ է մտել պատերազմի մեջ։ Եվ ոչ մի երաշխիք չկա, որ տարածաշրջանի այլ պետություններ չեն ներքաշվի այդ պատերազմի հորձանոթի մեջ։ Մեր շահը խաղաղությունն է։ Դա միարժեք է, ուստի մեր դիրքավորումը պետք է լինի հնարավորին չափ օգնել, որպեսզի մեր երկու գործընկեր երկրների միջև խաղաղություն հաստատվի։ Ես շատ շնորհակալ եմ այսօր ազրությանը։ Ձեզ եմ շնորհակալ։ Շնորհակալություն սիրելի հայրենակիցներ, պարոն Ավետիք Չալաբյանի հետ էինք զրուցում Հայ ազգային քաղաքացիական միավորման համակարգով։ Պարոն Չալաբյանի ղեկավարած միավորումը, նախաձեռնությունը, շարժումը, միավորումը չի բացառում, որ ոչ թե չեք բացառում, որ մասնակցելու եք, նախատեսում եք, որ մասնակցելու եք, թե որ ինչ ձևաչափով եւ ինչ ձևով դա մի քիչ ավելի ուշ մենք տարածություն 1-2 շաբաթից դրա մասին կտեղեկանանք։ Շնորհակալություն նաեւ ձեզ սիրելի հայրենակիցներ, զրուցվար մեի ես Գայանե Արաքելյանս, բարին ձեզ։